Հայաստանի Հանրապետությունը, ներառյալ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կազմում են շուրջ 40,000 քառակուսի կիլոմետր, որից ուղիղ կեսը պիտանի չէ գյուղատնտեսության համար։ 1000 մետրից ավելի բարձրության վրա է գտնվում 90%-ից ավելի տարածքը, այսինքն ծովի մակերևույթից 1000 մետրից մինչև 2500 մետրի բարձրության վրա է, որը ինչպես գիտեք, շատ բարենպաստ չէ գյուղատնտեսություն զարգացնելու համար, եւ պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ գյուղատնտեսություն վարվում է ընդամենը 14000 քառակուսի կիլոմետրի վրա։ Այսինքն մոտարապես 1,392,000 հեկտարի վրա, որի ուղիղ 50%-ը արոտավայրեր են։ 37%-ը կազմում են վարելահողեր եւ 3%-ը բազմամյա տնկարկներ։ Այսինքն տարիներ շարունակ մենք ասում ենք գյուղատնտեսության նախարարության հանձնարարությունը պետք է լինի կոնկրետ տարածքները գույքագրելու եւ գյուղացիության տեղեկացնելու, թե որ տարածքում ինչպիսի գյուղատնտեսություն պետք է զարգացնել, ինտենսիվ այգիներ, թե վարելահողով զբաղվել կարտոֆիլագործությամբ, թե բանջարաբուծությամբ, այսինքն այն կարևորագույն առաքելությունները, որ պետք է պետությունը հանձնարարում լինի, այս պահին դեռևս բաց է մնում։ Սրա հետևանքով մենք տարիներ շարունակ չենք կարողանում էֆեկտիվ օգտագործել մեր գյուղատնտեսության հնարավորությունները։ Մասնավորապես հիմնականում մենք ուշ աշնանացան հացահատիկը եւ վաղ գարնանացան գարին ենք հիմնականում որպես մշակաբույս դիտարկում, բայց եթե մենք ուշադրություն դարձնենք մեր մրգի համային որակները եւ մեր բանջարաբոստանային կուլտուրաների համային որակները, կկարևորեինք հիմնականում այդ ուղղությունները, որովհետեւ սա պատճառը այն է, որ մեր Հայաստանի Հանրապետության կլիմայական պայմանները այնպիսին են, որ գիշեր եւ ցերեկ հարաբերություն ջերմաստիճանային խիստ տարբեր է եւ երկրորդական սինթեզի արդյունքում ունենում ենք շատ համեղ համայն բարձր որակ ունեցող մրգեր եւ բանջարեղեն։ Հիմա ամենակարևորը գյուղացիական տնտեսությունների համար, որոնք կազմում են 336,000, այսինքն հսկայական թվով գյուղացիական տնտեսություններ պետք է ստանան այն հանձնարարությունը, որը պետությունը տեսնում է գյուղատնտեսության զարգացման համար։ Բաց գյուղացին իր ամենօրյա աշխատանքում առաջնորդվում է դեռևս նախկին ավանդական եղանակներով գյուղատնտեսություն վարելու։ Նորագույն տեխնոլոգիաները քչերին են մատչելի եւ պատճառը այն է, որ տարիներ շարունակ բարձր տոկոսով վարկավորում ստանալով գյուղացիական տնտեսությունների մեծ մասը կորցրել է իր կարողունակությունը։ Այս բանը, երբ որ առաջարկում են սուբսիդավորված վարկեր եւ իսկապես պայմանները կարելի ասել բավարար են, գյուղացիները վարկունակ չեն եւ դժվարանում են այդ վարկերից օգտվել։ Ինչ կոնկրետ գյուղացիները վստահ չլինեն եւ հստակ չլինի այն մեխանիզմները, որ արտադրված ապրանքը կիրացվի, այսինքն վերամշակող գործարանները կարող են մթերեն ողջ ապրանքը եւ նաեւ չունեն այն ապահովությունը, որ եղանակային պայմաններից իրենց կատարված աշխատանքը ջուրը չի թափվի, այսինքն գիտեք կարկուտ, սրտահարություն եւ այլն, գյուղացիները առայժմ նախաձեռնություն հանդես չեն բերում եւ շատերը չեն ցանկանում զբաղվել իրենց տնտեսությամբ։ Եվ մենք պետք է կարողանանք գույքագրել պատճառները, հիմնավորել այն հնարավորությունները, որ կարող ենք փոխանցել գյուղացուն, որից հետո պահանջները դնել։ Այս պայմանությամբ մենք որևէ գործիքակազմով չենք օգնում գյուղացուն եւ առանց այն վարկերը, սուբսիդավորված վարկեր, որ առաջարկում ենք, գրեթե անմատչելի է գյուղացիական տնտեսություններին։ Մեծ մասին այդ ծեփ ցուցակներում ընդգրկված լինելու պատճառով, մնացած մասին վարկերի ընթացակարգը անհասկանալի լինելու պատճառով։ Այսինքն գյուղացին, երբ որ ցանկանում է օգտվել այս վարկային ծրագրից, բազմաթիվ հարցեր են առաջանում։ Կոնկրետ առաջարկվում է տոհմային տավարաբուծության ծրագիր, այն դեպքում, երբ որ այս տոհմային տավարաբուծությունը ենթադրում է կերային բազայի խիստ կարևորություն։ Այսինքն սրանք այն կենդանիներն են, որոնք չեն կարող սովորական պայմաններում, մեր լեռնային պայմաններում գոյատևել եւ արդյունավետ գործակցության արդյունքում ապահովել այն կաթնատվությունը, որ նախատեսված է ծրագրով։ Նրանց պետք է խիստ հարստացված կեր, որը մենք չենք կարող ապահովել եւ ծրագրում նախատեսված չէ ֆինանսական ռեսուրս հատկացնել նաեւ կերային բազայի ձևավորման համար։ Այսինքն ի սկզբանե մենք խնդիր ենք առաջացնում գյուղացու, առաջարկում ենք վարկ, որը գյուղացու համար հասկանալի չի եւ որի ընթացակարգը պարզ չի։ Երկրորդը, ինտենսիվ այգիների ծրագիրը նախատեսում է կոնկրետ այնպիսի տնկիներ բերել Հայաստան,
որը փորձարկվել է եվրոպական երկրներում եւ որը հեշտ կլինի, որպեսզի ցանցային եղանակով հակակարգտային ցանցերով կարողանան այս ապահովել ինտենսիվ այգեգործություն, բայց ցավոք սրտի, եթե մենք ուշադիր հետևենք եւ նաեւ ընթացքը քննարկենք, կտեսնենք, որ տարիներ առաջ բերված այդ տնկիները Հայաստանի Հանրապետության տարածքում քննություն չեն բռնում։ Բացարձակ տարբեր համի մենք մրգեր ենք ստանում եւ այս վերջերս մենք ուսումնասիրեցինք Վայոց ձորում նման մի այգի, որտեղ արդեն 4-5 տարեկան տնկիները, որոնք արդեն պտուղ են տալիս, որտեղ դեղցի համը բացարձակ անհասկանալի է եւ որևէ մեկը չէր կարող, եթե տեսքով չտեսներ, չէր կարող ասել, որ քո կերածը դեղց է, որովհետեւ համայն դառնահամ անհասկանալի միտք էին ստացել։ Նշանակում է մենք ոչ թե այդ ծրագրերը պետք է մեխանիկորեն տեղափոխենք Հայաստան, այլ պետք է տեղայնացնենք, պետք է քննարկենք, թե որն է մեր հողերին հատուկ, որը կարող է արդյունք տալ եւ ասենք տավարաբուծության մեջ մենք ավելի լավ է մենք տեղային տոհմաբուծությունը զարգացնենք, քան Հոլանդիայից ներկրենք։ Այսինքն սրանք խնդիրներ են, որ իսկապես այսօր դիվացիական տնտեսությունները չեն կարողանում լուծել։ Շատ էական է, գիտեք, ոռոգման համակարգը։ Մենք ընդամենը 200,000 հեկտարն ենք կարողանում ոռոգել այս պահին եւ ունենալով յուրաքանչյուր դիվացիական տնտեսություն պայմանական ասած 3 հողագտոր, 3-ից 2-ը ոռոգելի չէ։ Այսինքն տեսեք ինչքան ենք էֆեկտիվությունը հողի օգտագործման թույլատնում։ Սա բազմաթիվ պատճառներ ունի։ Պատճառներից մեկը հնացված ենթակառուցվածքներն են, պատճառներից մեկը մեր ոռոգման համակարգի նաև կոռումպացված լինելն է, ժամանակին գիտեք, որ այս համակարգը քննություն չէր բռնում որևէ իրավական համակարգ եւ այս վերջերս էլ, եթե հիշում եք, падգամավորներից մեկը այդ հարցը բարձրացրեց ազգային ժողովում եւ խիստ քննադատության ենթարկվեց, որովհետեւ մենք գիտենք, որ երկար տարիներ այս համակարգի ֆինանսական ռեսուրսները արդյունավետ չեն կառավարվել։ Եվ այս պատճառով ես առաջարկել եմ օրենքի նախագիծ, որով արգելվում է կանխիկ վճարումներ կատարել ջրի վարձի դիմաց։ Այսինքն այս փոքր նախագծով ցանկանում ենք, որ մենք գույքագրենք հասկանանք գյուղացիները տարիներ շարունակ ինչ չափի վարձ են վճարել այսպես կոչված ջրօգտագործման ընկերությունների կամ միությունների։ Որովհետև 3-4 տարի անցնելուց հետո գյուղացիներին հազարներով դատի են տալիս, այն պարզ պատճառաբանությամբ, որ 4 տարի առաջ դուք չեք վճարել։ Գյուղացիներն էլ փաստաթղթերի հետ աշխատելու մշակույթը չունենալու պատճառով չեն պահում այդ կտրոնները, որ կանխիկ վճարի դեպքում ստացել են այդ կտրոնները եւ հետագայում դատարաններում անպաշտպան վիճակի մեջ են հայտնվում։ Այս իմաստով մենք իմ նախագիծը այս շաբաթ պետք է հանձնաժողովում քննարկվի եւ ես պետք է պահանջեմ, որպեսզի պատգամավորները քվեարկեն դրա օգտին, որպեսզի այլևս որևէ մեկը չկարողանա այս կանխիկ գումարները այլ նպատակի օգտագործել։